Տաթև Արցախը երևի մեզ ների, որ մի դահլիճում հանգիստ նստած ենք իր տեսակցությունները արգելող դատավորի հետ։ Ագնես Ախամոյան ասում է, իր գնացել ենք անազատության վայրեր։ Կիրակի օրը Վարդաշենք հրեակատարողական հիմնարկում հանդիպել եմ երկու կալանավորի, քաղ բանտարկյալի, գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրով։ Ծանոթա պարոն Անդրեասյան, 8 ամիս նստած է, ոչ դատ կա, ոչ բան կա, նստած է։ Մյուս անունը ավելի խայտառակություն է, Մամիկոն Ասլանյան, 2 տարի է նստած է Մամիկոն Ասլանյանը, 2 տարի, գրեթե դատ չի լինում, 5 րոպեին Մամիկոն Ասլանյանը դուրս կլինի, մենակ մի պատճառով, որ ասի ախպեր իշխանություն, համաձայն եմ, դուս եմ գալիս Վանաձորի քաղաքապետություն, ուրիշ պատճառ չկա, իրավաբանություն չկա, օրենք չկա, խախտում չկա, բան չկա, մենակ ձեր դատական համակարգը 2 տարի Մամիկոն Ասլանյանին պահում է բանտում մի բանի համար, որտեղ իշխանությանը դուր չեկող համայնքապետ չպետք է լինի, ըննում ա կոխում են բանտ ձեր դատավորների ձեռով, ձեր դատավորների ձեռով ամիսներ, տարիներ պահում են։ Ես չեմ անդրադառնա թեկնածուներին, մի անգամ այստեղ թեկնածուներին անդրադարձա դատավորների, բայց ոչ թե անձնապես իրենց, այլ մի քանի զգուշացումներ էի արել, ասել էի սանիկներից զգուշ մնացեք, որտեղ սանիկներով կարող է իշխանության քիմքին ոչ հաջող որոշում կայացնելու համար սանիկներից սկսեն, հետո ձեզ անդրադառնան։ Տարբեր բաներ էի ասել, սահման գնալուց զգուշացրել եմ, որ ամեն րոպե թշնամու ձեռը կարող են հայտնվել, բայց մի բան ուզում եմ հիշացնել մեր գործընկերներին, այդ թվում մեծամասնությանը։ Հիշում եք, մի 2-3 ամիս առաջ այստեղ դատավորների թեկնածուներ կային, 3-3 թեկնածուներ առաջադրել էին, ու կարծես բոլորը լուրջ թեկնածուներ էին, բայց 3-ից ո՞ 2-ը գիտեմ, որ իրանք չեն թեկնածունները, իրենք կատարում են դերաբաշխում։ Դրանց մեջ էր, հիշում եք, մի հայտնի անուն, Հայաստանի դատական համակարգի ԲԴԽ-ի փառք ու պսակ, Դանելյան Արմեն։ Դանելյան Արմենը 0 ստացավ այստեղ, եկավ, ելույթ ունեցավ, դիմեց քաղաքական մեծամասնություն, 0 ստացավ, 0 ձեր, հո գիտեր, որ այդ 0-ը ստանալու, գիտեր, որ իր արածնելա 0, դատավոր լինելու այդ կարգավիճակնելա իր 0, 0 ստացավ։ Հիմա հարգելի թեկնածուներ, 3-3 որ առաջադրվել են, ուզում եմ հասկանամ, ով է դրեզնից Դանելյան Արմենները, ով է Դանելյան Արմենները, որ գիտեն, ներկայացնում են ծրագիր, դատական համակարգ, բարեփոխում, արդարադատություն, բայց վերջում իմանալու են, որ քաղաքական մեծամասնությունը իրենց քվե չի տալու, որտեղ արդեն ի սկզբանե որոշված են, ենթադրում են թեկնածուները, բայց ձեր որոշումներից ովքեր որ ընտրվեն, շատ բան է կախված, որտեղ նախադեպի հարցն է, Վերին Ատյանն է, շատ շատերը սպասում են, բայց ախեր ԲԴԽ-ը անդամ եք էլի, ախեր այս ամիսներին տեսել ենք ինչ է կատարվում, տեսել ենք ոնց են հատիկ-հատիկ դատավորները, ոչ յուրային դատավորները գլխատվել ու դուրս եկել, դուրս հանվել դատական համակարգից։ Շատ հաճախ ակնարկ է լսվում բանդիմությունը այս կամ այն դատավորին պաշտոնազրկելուց հետո պաշտպանել է, չէ, չի պաշտպանել է, ես անձնապես ոչ Զարուհին Աշքարյանին, ոչ մյուս Դավիթ Հարությունյանին, մյուսին անձնապես շատ էլ ծանոթ չեմ, Զարուհին Աշքարյան ընտանիքն է իմ համար մեծագույն արժեքներից մեկը, որտեղ հանգուցյալ Ռուբեն Սահակյանին տարիներ շարունակ շատ լավ եմ ճանաչել, հպարտացել եմ, երբ որ Սումգայիթյան մարդասպանների դատի ժամանակ հայության շահերն էր պաշտպանում, մինչև երբ որ արդեն տարիներ շարունակ մեր դատավարության ժամանակ եղել է մեր փաստաբանը։ Իրականում ընդդիմությունը փորձել է պահել որպես քաղաքացի իրենց շահերը, որտեղ հատուկ են այն դատավորները, ով ում մոտ որ գործ քնվեր, կալանքի լինի, այլ հարցի, գիտեմ, որ հանուն Հայաստանի Հանրապետության են որոշում կայացնելու, ու երբ որ ԲԴԽ-ը հատիկ-հատիկ այդ բոլորին հանեց դատական համակարգից, հասկանում ենք, որ այլևս անիմաստ է, հիմա մի գործ, 10 հոգու գործ դատախազության դեմ, իբրտե դատախազության դեմ Նիկոլ Փաշինյանին հազարավոր մարդիկ հայել են, բայց քնչական մարմինը որոշել է, որ այդ հայողներից 10 հոգին են եղել, որոնք բռնվել են, այդ ու տղաս, հիմա վերաքննիչա գործը գնացել,
ծիծաղելի է։ Այնտեղ արդեն վերաքննիչում նշանակել են Մխիթարյան Ռուբիկին այդ գործը։ Արդեն բոլորն էլ գիտեն, որ վերջ փակված բան է, Մխիթարյան Ռուբիկ հայտնի է, Դանելյան Արմեն հայտնի է։ Ու այդպես շարունակ, շարունակ, նույն ԲԴԽ-ի ձեռքով։ Տիկինոսյան, դուք էլ եք կոմքը վարկել։ Դատավորներից մեկին մի արարքի համար հերացրեցիք պաշտոնից, հետո բայց չէ որ շատերը գրեցին, որ ահանցանք ասեմ, զանցանք ասեմ, էական չի, թեկուս փոքր աշխատանքային թերացում, բայց նույն թերացումը եղել է նաև ձեր դատական պրակտիկայում։ Ախր մարդիկ կույր չեն, բոլորը տեսնում են, բոլորը տեսնում են։ Ու իրականում այս ընթացքում վերջին օրերին մի քանի առիթով եմ ասել։ Լավ ասում եմ, այդ ունեմ դատվածություն, 90-ական թվականներ, որ դատավորից հետ պետք է կոնֆլիկտի մեջ լինեմ, բայց մինչև հիմա հպարտությամբ եմ խոսում այդ դատավորի մասին, որովհետև դեմ գնալով որվա իշխանությանը քաղաքական որոշում չկայացրեց, հիմա թոշակի է, Մանուկյան էդիկ, քաղաքական ամբողջ իշխանությանը նախագահից սկսած դեմ գնալով, համոզելով, մինչև վերջ կանգնել։ Մանուկյան էդիկ այսօր հանգիստ ման է գալիս։ Մանուկյան էդիկին այսօր շիրակում են սիրում, որտեղ դատարանի դալիճից երկու օկու սպանության համար արդար ձևի կնոջ պատիվը, սեփական կնոջ պատիվը պաշտպանելու համար դատարանի դալիճից ազատ արձակել։ Ամեն անգամ վերջին օրերին ես տասնյակներով կալանքները, որ նայում ես, կիրակի օրվա իմ տեսա ջամով, Գրիշայի հետ, Խաչատուրով, Մամիկոնի հետ, Ասլանյան խոսում ես, դուրս եմ եկել, լավ ասում եմ, պատվեր կարելի է, հազար տեսակ միշտ էլ եղել են դատական համակարգում, լավ ասում եմ, այդ մարդկանց նայում ես, երիտասարդ են մեծ մասը, երիտասարդ են մեծ մասը, վստահ իրանք սիրում են, որ իրանք Երևանը կամ մեկ ուրիշ քաղաք, իրանք այստեղ են ապրելու, թոռներ են ունենալու, լավ ասում եմ, այդ մարդիկ մի վարկյան չեն մտածում, ոնց են վաղը քաղաքում ման գալու, անհնար է պատկերացնել, անհնար է պատկերացնել, նայեք իրականում ամեն անգամ Մամիկոն Ասլանյանին այցելելիս, այսինքն դու հասկանում ես, թե ինչ է քո երկրի վիճակը, դու հասկանում ես, մարդը երկու տարի բանտա նստած մենակ մի բանի պատճառով, որ քաղաքական մեծամասնության անդամ չի, չեմ էլ ասում ընդդիմադիր եղել է, Մամիկոն Ասլանյանը որպես համայնքի ղեկավար, ԿՊԵ-ական մարզպետել հետ էլ լավ աշխատել, բոլորի հետ էլ, իշխանության հետ էլ, չէ, ոնց կլինի, իրանցից չի, ուրեմն բանտ, ասեմ Մամիկոն Ասլանյանը իրան շատ տղամարդավարի է պահում, շատ լավ ազգում, բայց, այդ ձեր ձևավորված դատական համակարգով մարդը երկու տարի անազատության մեջ է։ Քվեարկությունը Վաղը կպրծնի, կհասկանամ իմ տված հարցի պատասխանը։ Ովքեր էին ի վերջո Դանելյան Արմենները։ Դրանով շատ բան պարզ կլինի, շնորհակալ եմ։